հարցազրույցում անդրադարձավ սուպեր վարչապետությանը, նշեց, որ ժողովրդավարական Հայաստանում անհնար է պատկերացնել, չի կարող սուպեր վարչապետական համակարգը գործել, և նաև սահմանադրական փոփոխություններին անդրադառնալով նշեց, որ ըստեյության պատկերացնում է իր պատկերացմամբ, դա կլինի հաջորդ խորհրդարանական ընտրությունների հետ նույն ժամանակահատվածում։ Ինչ կարող եք ասել այս մասով, և երբ որ արդեն աշխատանքային խումբ կա, և վարչապետը ըստեյության կառավարման համակարգի փոփոխություն չի պատկերացնում, հնարավոր է այնուամենայնիվ սուպեր վարչապետական համակարգը փոփոխել։ Ու ժամկետների հետ կապված չունեք անհամաձայնություն, այսինքն մի քանի տարի հետո է լինելու հաջորդ հանրաքվեն։ Սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն նկատի ունեք։ Աշխատանքային խումբը ձևավորվելուց հետո ես հստակ չեմ հիշում, կարծեմ ժամկետ արդեն հնչեցրել են մոտավորապես, և դա մի քանի տարին չէր ներառում իր մեջ, բայց կախված է ամեն ինչ ընթացքից, թե ինչպես դրանք ընթանան, որովհետև գիտեք, աշխատանքային խումբը բավական ներառական է, և համակողմանի ու համապարփակ պետք է ամբողջ փաթեթը ուսումնասիրվի և ներկայացվի քաղաքացիների դատին, և չեմ կարծում, որ մի քանի տարի կտևի, իմ կարծիքով այդպես է։ Ինչ վերաբերում է ձեր հարցի առաջին մասին, գիտեք, ամեն ինչ պետք է զսպումների և հակակշիռների դրամաբանության մեջ լինի, և հետևաբար այստեղ չափազանց կարևոր է բոլոր իշխանությունների անկախությունը, ինչը երաշխավորելու քայլերից մեկն էլ հենց այն հանրաքվեն է, որը ձեռնարկվում է, և սա է այն երաշխիքը, որով որևէ իշխանություն չի կենտրոնանում իշխանության մեկ ճյուղի ձեռքերում։ Սա ասելով, ես առիթ ունեցել եմ նաև նշելու, որ անպայման պետք է նաև սահմանադրական փոփոխությունների այդ աշխատանքային խմբի շրջանակներում նաև քննարկվի խորհրդարանի ուժեղացման, խմբակցությունների ուժեղացման հարցը, և այստեղ իհարկե ձեռնարկվող քայլեր կան, անկախ նրանից, որ մենք որպես պատգամավորներ նաև ինքներս պետք է նախաձեռնողականություն ցուցաբերենք այդ առումով այստեղ, բայց սահմանական փոփոխությունների այդ հնարավորությունը նույնպես պետք է օգտագործել այդ առումով։ Ոստիկանության խորհրդարանին հաշվետու լինելու մասով նույնպես համակարծիք եք, որ պիտի փոփոխություն լինի այս առումով։ Գիտեք, նախ դատաիրավական բարեփոխումների մեծ փաթեթ է նախատեսվում, որի շրջանակներում միգուցե նման լուծումներ առաջարկվեն արդեն իսկ։ Կտեսնենք, կքննարկենք, թե ինչպիսի մոդելներ են առաջարկվում, արդյոք այդ հարցը նման կերպ լուծվում է, թե ոչ, և հետո կանդրադառնանք հաջորդ փուլին, որովհետև միայն հատվածական վերցնելով հարցը և պարզապես ուղղակի չորեքշաբթի օրերը հարց ու պատասխանին ներկայանալը իհարկե կարևոր է, բայց արդյոք խորքային առումով լուծում է այն խնդիրը, ինչ մենք բոլորս, թե իշխանության, այսինքն իշխող մեծամասնությունը, թե ընդդիմությունը դնում է իր առջև։ Սա կարևոր է, և հետո կանդրադառնանք նաև այդ թեմային։ Հույս ունեմ, որ դատաիրավական բարեփոխումների այդ փաթեթում այդ հարցը նախատեսված կլինի և լուծումը առաջարկվի։ Ինչու՞ ձեր իշխանությունը հուսախաբար արեց այն 850,000 քաղաքացին, որը քվե էր տվել, տեսակ ընդդիմադիր ժամանակ… Բացեք, որ հասկանամ ինչ նկատի ունեք։ Ընդդիմադիր ժամանակաշրջանում Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ նախագահի ձեռքից վերցրել են ամեն ինչ, ասում էր նախագահն ով է, որ ներում շնորի, նախագահն ով է, որ պարգև հանձնի, թևերը կտրել, մի եվրո վերանորոգված շենք են տվել, ասել են գնա քո համար նստի և ժպտա։ Հիմա նրանք դա նշանակում էր, որ եթե պետք է նաև հավասար լիազորություններ ունենան, և ենթադրել է, որ եթե հիմա դուք եկել եք իշխանության, պետք է նաև այնպիսի լիազորություններ լինի վարչապետի նախագահի, որ նախագահը միայն չնստի և ժպտա։ Այսինքն սա չի նշանակում, որ դուք այլ բան եք ասում, ձեր քաղաքական թիմը, հիմա վարչապետը երեք առաջին ալիքի եթերից հայտարարեց, որ կառավարման մոդելի փոփոխություն այս շրջանում չի լինելու։ Ոչ, չի նշանակում, և բացատրեմ, թե ինչու։ Նախ ուզում եմ նորից հիշեցնել, որ սահմանադրական փոփոխությունների փաթեթ է քննարկվելու, աշխատանքային խումբը ձևավորված է, և այն հարցերը, որոնք մտահոգություն են առաջացնում և սահմանադրական փոփոխությամբ կարող են լուծվել, ապա բավականին ներառական աշխատանքային խմբի միջոցով դա հնարավոր է անել։ Ինչ վերաբերում է կառավարման համակարգին մոդելին, ես ուզում եմ հիշեցնել, որ մենք ունեցել ենք օրինակ կիսանախագահական կառավարման մոդել, որը գործել է և ընդ որում փաստաթղթերով, իրավական առումով, այն եղել է իսկապես իդեալական կիսանախագահական կառավարման մոդել, բայց գործել է որպես սուպերնախագահական մոդել։
Այստեղ ինչն է կարևորը, որ այո, իրավական գործընթացներից եւ ինստիտուցիոնալ մոտեցումներից բացի, հա, իրավական փաստաթղթավորումից բացի, չափազանց կարևոր է նաեւ քաղաքական կամքը, եւ ես հասկանում եմ իհարկե, որ հաճախ այսպես փորձ է կատարվում շեղել քաղաքական կամքի կարևորությունը եւ առաջնահերթությունը process-ներից, բայց ես ուզում եմ ընդգծել, եւ քաղաքացիները նույնպես կարծում եմ այս առումով ուշադիր են, որ ցանկացած ընտրության պարագայում, ցանկացած մոդելի փոփոխության պարագայում, ցանկացած քվեարկության պարագայում քաղաքական կամքը հաշվի առնելը իհարկե կարևոր է, չափազանց կարևոր է, որովհետեւ եթե չլինի քաղաքական կամք, չի կարող ամենաիդեալական մոդելը գործել այնպես, ինչպես նախատեսված է, եւ ես ձեզ վերեցի կիսանախագահականի օրինակը։ Տիկին Մակոնց ասում եք քաղաքական կամքը, այսինքն ենթադրում եմ ձեր խոսքից, որ այս իշխանությունները ունեն քաղաքական կամք, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ունի քաղաքական կամք չլինելու սուպեր վարչապետ, բայց դուք մտավախություն չունեք, որ օրինակ հաջորդ իշխանությունը, հաջորդ վարչապետը չի ունենա այդ քաղաքական կամքը չլինելու սուպեր վարչապետ։ Ես նորից ուզում եմ հիշեցնել, որ սահմանադրական փոփոխությունների համար նախատեսված աշխատանքային խումբը, ձևավորված աշխատանքային խումբը պետք է անդրադառնա այն բոլոր մտահոգություններին, որոնք հանրային կերպով հնչում են։ Եվ շատ լավ է, որ ներկայացված են ոչ միայն կառավարության ներկայացուցիչներ, այլ նաև կան խորհրդարանից, կան դիմությունից, կան հասարակական կառույցներ, այսինքն շատ բավականին լայն շրջանակ է ներառված, եւ բոլորը հնարավորություն կունենան անդրադառնալու մտահոգող բոլոր հարցերին, այդ թվում ձեր կողմից հնչեցված։ Ինչ վերաբերում է քաղաքական կամքին, ես կարծում եմ, որ մենք որևէ կերպ չպետք է թերագնահատենք քաղաքական կամքի կարևորությունը, որովհետեւ դրանով են պայմանավորված շատ փոփոխությունների եւ բարեփոխումների օրակարգեր, որոնք պետք է իրականացվեն։ Տիկին Մակոնց, այսօր արդեն իշխանությունը դիտարկում է սահմանադրական դատարանի, ենթադրենք հանրաքվեն եղավ, այոն ստացավ եւ 7 անդամները գնացին, դիտարկում է սահմանադրական դատարանի անդամների, եւ արդյոք երեք մամուլը գրել էր, որ Գագիկ Ջանգիրյանին են անգամ տեսնում այդ սահմանադրական դատարանի անդամ, կան նման քննարկումներ իմ քայլում, քանի որ կարծես թե արդեն նոր նախագիծ է պատրաստում արագացված կարգով սահմանադրական դատարանի անդամների ընտրության։ Ես չեմ կարող ասել, թե ինչ անդամներ են դիտարկվում, ինչ տեխնացուներ են դիտարկվում, ի պարզ պատճառով, որովհետև չեմ կարող դրանից տեղյակ լինել, դա մեր լիազորությունների տիրույթում չէ։ Մենք չպետք է տեղյակ լինենք այդ տեխնացուներից, եթե ում է նախատեսում, օրինակ, նախագահը, ում է նախատեսում կառավարությունը, դատավորների ընդհանուր ժողովը, դա մեր լիազորությունների տիրույթում չի, եւ անվան հետ կապված ոչինչ ասել չեմ կարող, առաջին անգամ դեզանից եմ լսում։ Տիկին Մակոնց, շատ է քննադատում Վահե Գրիգորյանին, որ նա դատավոր է, սակայն նիստերին չի ներկայանում, բայց աշխատավարձ է ստանում։ Խմբակցությունում այս հարցը քննարկել եք, բացի այն բացատրություններից, որ նա ոչ լեգիտիմ է համարում սահմանադրական դատարանը, դրա համար նիստերին չի ներկայանում։ Եթե ոչ լեգիտիմ է համարում, ավելի լավ չի հրաժարական տա եւ հետ կանգնի այդ պաշտոնից։ Գիտեք, յուրաքանչյուր սահմանադրական մարմին առնչվող հարցերին առաջին հերթին պետք է պատասխանի հենց տվյալ սահմանադրական մարմինը, եւ ես չգիտեմ, ինչ հիմք կա այդ բացակայությունների տակ, արդյոք ներկայացվում են որոշակի փաստաթղթեր, սահմանադրական դատարան չեն ներկայացնում, եւ հետեւաբար այդ հարցին պատասխանող կողմը եւ ընթացք տվողը կամ չտվողը նորից առաջին հերթին սահմանադրական դատարանն է։ Տիկին Մակոնց, եւ վերջում երեք վարչապետ իր հարցազրույցի ժամանակ նշեց, անդրադառնալով Արցախի ընտրություններին, նշեց, որ արցախցիները չպետք է քվետան այն տեխնացուներին, որոնք Հայաստանի լեգիտիմ իշխանությունների մասին ատելության քարոզ են անում, սա արդյոք չի նշանակում, որ Հայաստանի իշխանությունները միջամտում են Ղարաբաղի քաղաքական գործընթացներին, ընդրազանգվածին ուղղորդող կոչեր են անում։ Ոչ, բոլորովին դա չի նշանակում։ Ստեփքում դուք ո՞նց եք մեկնաբանում այդ հայտարարությունը, նա ի՞նչ կոնտեքստում է դա անում։ Ես արդեն մեկնաբանեցի, որ այն մեկնաբանությունը, որը դուք եւ գնահատականը հնչեցրիք, ես այդ գնահատականի հետ համաձայն չեմ։ Հարց էր գնահատականը։ Ձեր հարցի շեշտադրումների հետ համաձայն չեմ։ Շնորհակալ եմ։